Araçini pëtëtvec Shushan Petrosiane. Eto Haikon. Isketo Kristine Pepelian. Masha i hamar e shërgjveci ir aznëvucian hamar. Zaini tembri meç ka mi jeleveç vor gravume bolorin. Ankam yete nera yeluti meç ka in bazmatik sxalner. Ինձ ասում էին իմ մոտ իմ համար ավելի էր դժվար դառնում ընտրությունը, և ես որոշեցի ընտրել Հայկոին։ Երբ անցա, երբ Հայկոն առաջինը պտտվեց, արդեն սիրտս հանգստացա ու արդեն սկսեցի երգը վայելել։ Մարդիկ ստացան այդ էներգետիկան, որ ուզում էի պարգևել։ Հրաշալի ելույթ, որ գնահատեցին Հայկոն, Միքայել Պողոսյանն ու Քրիստինե Պեպելյանը։ Հավանում եմ են ինչ-որ դու անում ես մեզ վրա, ու ես կարծում եմ ինչ-ը, որ դու ցույց ես տվել մեզ սկզբից, դա լինելու է դեռ սկիզբը։ Դուելում Մաշայի հետ եմ, շատ սիրուն աչքեր ունի։ Հուսով եմ մեր մոտ շատ լավ կստացվի դուետը։ Ձեր էներգիայով և ձեր երաժշտությամբ, ինչ որ ես լսել եմ կուր լսումներին, ես կարծում դուք հիմա փայլուն ելույթ կունենաք և ձեր դուետը շատ լավը կլինի։ Մենք որոշել ենք Լուսինե և Մաշի համար Մայքլ Ջեքսոնի Just Beat It երգը։ Երգը ուժեղ երգ է, որը մենք կփորձենք լավ ներկայացնել։ Լուսինեի տեխնիկական հնարավորությունները ինձ շատ դուր եկան և անպայման կցանկանայի, որպեսզի Մաշը մի քիչ ավելի ուշադիր լինի և լավ լսի իր կոլեգային։ Հիմա ամենակարևորը, որ ինչքան էլ որ շեղվենք, անպայման գանք ասենք, որ չէ, մենք երգում ենք Մայքլ Ջեքսոն։ Հաստատ։ Ինչը գիտեմ, որ հաստատ լինելու է շատ գեղեցիկ ու շատ լավ։ Փորձակցությունը կատաղի է լինելու և թեժը լինելու։ Ես դա արել եմ հատուկ, որպեսզի դու քո ուժերը փորձես հենց բեմի վրա։ Ու ես հավատում եմ, որ դու անելու ես նենց հրաշքներ, որ մենք զարմանանք և մոռանանք քո առաջին ելույթները։ Ես հավատում եմ, ես քեզ մաղթում եմ հաջող ելույթ։ Շնորհակալություն շատ, շատ հուսով եմ, որ կստացվի։ Մաղթում եմ երկուսիս էլ հաջողություն, հաղթանակ։ Առողջ մրցակցության դեպքում մենք կունենանք փայլուն ելույթ։Լուսինե Քոչարյան, Մաշա Իսրայելյան, Հայկոյի թիմից։ Yeah.
Լուսինե Քոչարյան, Մաշ Իսրայելյան. Ինֆորմացիա կարգով ասենք, որ այսօր մեր մարզիչները հնարավորություն կունենան յուրաքանչյուր ընդամենը 1 հոգու վերադարձնելու, փրկելու, սեղմելով կրկին այդ կարմիր կոճակը, սակայն այս պահին լսում ենք իհարկե Միքայել Պողոսյանին։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Քրիստինե Պեպելյանին լսենք։ Մաշի ձայնը հիացմունք է արտա այսպես ստեղծում, շատ շնորհակալ։ Լուսինեի ձայնը այն ձայնն է, որը մտածելու տեղիք է տալիս, որը խորհելու տեղիք է տալիս, այնպես որ այստեղ երկու տարբեր բևեռներ եւ երկու տարբեր տրամադրություններ կան, դժվար կլինի իհարկե ընտրությունը։ Դուք ձեր ընտրությամբ ում վրա կանկառնեիք։ Այս պարագայում ես նախապատվությունը կտայի Լուսինեին։ Շուշան Պետրոսյան, երաժշտությունն է որպես այդպեսին, որից կարելի է հետևություն ունենալ ձեր վոկալային այս դուետի մեջ, ձեր վոկալային բախման մասին, դա երգի սկզբից էր իհարկե, որտեվ երգեցիկը հենց դա էր։ Ինձ ավելի համոզեց իհարկե Լուսինեն սկզբում, որովհետև պատրաստի հագեցած այսպես վիճակ էր։ Ինչ վերաբերում է Մաշին, Մաշը դեռ շատ ճանապարհ ունի անցնելու եւ կարծում եմ, որ այն աստվածատուր շնորը, որ աստված նրան տվել է, կարծում եմ, որ կհղկվի, կքչանան մելիզմները, որտեւ հավատացեք, մաքուր նոտա երգելը շատ ավելի դժվար է։ Շատ կարեւոր է Հայկոյի կարծիքը, ինչ որոշի Հայկոն, այնուհետեւ բարձվող մասնակից ունի հնարավորություն վերադառնալու նորից թիմ։ Հայկո, քո խոսքը։ Նախ հարգելի եւ շատ սիրելի Նազենի եւ Հովանես, եթե թույլ կտաք, ես ուզում եմ իմ սաներին համբուրել, սկզբից նոր խոսել։ Մերսի ելույթի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե դուք զգաք, թե ինչպես են նրան ձերքերն այս պահին դողում, անկեղծ եմ ասում, չէի ուզի լինել նրանց փոխարեն։ Հով պատկերացում ես իմ ու քո փոխարեն, իմ ու քո միջև որոշային ընտրություն անել։ Սարսափելի է, ու եթե մանավանդ եթե սխալվեին ընտրության մեջ։ Հայկոյին ենք լսում իր վերջնական որոշումը։ Սկսեմ Մաշայից։ Ես կարծում եմ, որ Աստված արտիստների վրա ինչ-որ լույս է վառում, և դու հեռվից հասկանում ես, որ այն, որ ասում են աստղով դերասանը կամ արտիստը, եւ այս դեպքում ես կարծում եմ, որ Աստված քո վրա լույսը վառել է արդեն, որովհետեւ պատկերացրու, դու դեռ դպրոցում ես սովորում, ասենք վաղը դու դասեր ունես, որ պետք է անես, բայց այսօր Հայաստանի ձայնի բեմում ես, Նազենի Հովանիսյանի կողքին ես, չգիտեմ, մենք քո հետ աշխատում ենք, մեր Հայաստանի լավագույն ռեժիսորները եւ հեռուստատեսությունը քո հետ աշխատում է, ու դու այսօր ցույց տվեցիր պրոֆեսիոնալ ելույթ, կարելի ասել քո առաջին քայլերն է, եւ դու այսօր շատ լավ արեցիր քո գործը, ես կարծում եմ, դու դեռ որոնումների մեջ ես, այսինքն քո մոտ դեռ սենց էմոցիոնալ այդ սկիզբն է, եւ դու ուզում ես ապացուցել ամեն վարքյան, դու ուզում ես ապացուցել, ավարտվես մեր առաջին հաղորդումը։ Չէ, ինձ համար դժվար է, եւ ես պետք է արտահայտվեմ արտիստների մասին անպայման, Հովհ ջան, եթե կարելի է մի քիչ էլ ու վերջ։ Ես գոհ եմ այսօրվա ելույթից, դու այսօր անգամ դու անցար ինքդ քեզ, դու այսօր շատ լավ ելույթ ես ցույց տվել, եւ ես շնորհակալ եմ քո պատասխանատվության համար եւ քո այսօրվա ելույթի համար։ Մաշ ջան, ծափահարությունները ձեզ։ Լուսինե, ես քեզ բացահայտեցի, դու ինձ համար, նո սենց երկու խոսքով էլի ասեմ, դու ինձ համար սենց ինտելիգենտ երկչուհի ես եւ ինտելիգենտ մարդ ես։ Այս դեպքում դու ավելի ցույց տվեցիր մի քիչ ավելի տենց վերևից մոտեցում, տենց կարելի է ասել։ Ինձ համար դժվար է, որովհետև ես ձեզ շատ սիրում եմ, շատ սիրել եմ այս ընթացքում, եւ ինձ շատ հաճելի էր ձեզ հետ ուղղակի աշխատել։ Բայց Հայկո, այդպիսին է օրենքը, եւ մեր մենամարտի կոդեքսում հստակ նշված է, պետք է այսօր ընտրեք մեկին։ Ասա, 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 ասա,
Ես կարծում եմ, որ Մաշա Իսրայելյանը մի քիչ էլ եթե շտկումներ իր մոտ լինի, ինքը մյուս տարի գալու է ու Հայաստանի ձայնը հաղթել է։ Ես ընտրում եմ Լուսինե Քոչարյան։ Լուսինե Քոչարյան! Շնորհակալություն։ Ես Հայկոյին այսպես հարցում եմ, Հայկ, եթե քո թիմից չլիներ Մաշան, դու կգողանայիր Մաշային հիմա։ Ես հաստատ կգողանայի Մաշային, որովհետև ինքը շատ լավ արտիստ է։ Եվ ասենք, որ Մաշան նաև շատ պինդ է։ Եվ այս պահին մենք սիրով կլսենք ձեր խոսքը։ Մաշա Իսրայելյան, այդ ընթացքում դուք ունեք հնարավորություն սեղմելու այդ կոճակը կամ ձեր որոշումը կայացնելու, եթե ունեք այդպիսի ցանկություն։ Մաշա, ի դեպասում քո խոսքից էլ շատ բան կախված։ Ճիշտ ասած, չեմ ուզում ոչինչ ասել, ուղղակի շնորհակալություն։ Կարծում եմ վերջ, որովհետև ոչ մեկ չսխմեց և չէր էլ պատրաստվում հավանաբար սխմել, ամեն դեպքում քեզ շնորհակալություն, Մաշա, շնորհակալություն ելույթի համար, շնորհակալություն Հայաստանի ձայնի նախագիծը, այս ջերմ ծառայությունները նվիրում եմ քեզ։